Ինձ անծանոթ մարդկանց տված ինֆորմացիան չի հետաքրքրում, հաջողություն։ Սպասի Կարինե։ Այդ ինֆորմացիան շատ կարևոր է ու ձեզ շատ կհետաքրքրի։ Եվ ինչի մասին է։ Այդ մի զանգի մասին է։ Որը դու ստացել ես եւ աստիճաններից ընկել ես եւ երեխային կորցրել ես։ Հե, քեզ հետաքրքրեց այդ ինֆորմացիան։ Ով ես դու։ Ինչ նշանակություն ունի թե ով եմ։ Կարևորը որ ես դրա մասին գիտեմ։ Եվ ինչ գիտես դու։ Եթե խոսքը այդ հեռախոսազանգի մասին է, ապա դա մեծ գաղտնիք չէ, դրա մասին շատերը գիտեն։ Հե, ես ավելի շատ բան գիտեմ։ Ես գիտեմ թե ով է այդ զանգը արել։ Ով։ Այ դա արդեն փող արժի, Կարինե ջան։ $200։ Իսկ ես ինչ իմանամ, որ դու ինձ չես խաբի։ Կարող է դու սովորական ստախոս ես ու որոշել ես ուղղակի գումար վաստակես։ Ես քեզ չեմ խաբում։ Վստահ եղիր։ Ձեռս տակ ապացույցներ ունեմ։ Լավ, ասա որտեղ հանդիպենք։ Հա, գիտեմ այդ սրճարանի տեղը։ Ուրեմն կես ժամից այդ կաֆեում։ Հայ միջայլոց զգուշացնում։ Դու մենակ ես գալու ու ոչ ոքի չես ասում։ Ես ահագին ռիսկի եմ գնում, գիտես։ Հասկացա։ Ուրեմն պայմանավորվեցինք կես ժամից։ Հե ինչ։ Այդ փողի մասին ինչի խոսացիր։ Հա? Թե որոշել ես ձեռի հետ էլ $200 աշխատել։ Դե ուզելուց գոնե մի քիչ շատ ուզեիր այդ։ Չէ, ասացի որ հավատը, թե չէր գալու հաստատ։ Փաստորեն այդ 2 տարին ինչ նստած ես եղել, քեզ համար իզուր չեն անցել, հա? Ահագին էլ բան ես սովորել, մալադեց։ Լավ, երբ Կարինեն դա չեմ լինի, դու փողերը պատրաստի։ Փողերը արդեն պատրաստ են, քեզ են սպասում։ Դեղը չմոռանաս։ Վստահ ես, որ այդ աղջկան վարի չես տա։ Համոզված եմ։ Առավելագույնը թեթևակի դիզիրին տացը եւ տագնապի զգացողություն։ Այդ դա չեմ պետքա բերեմ այդ աղջկան։ Ես ընդեղ եմ լինելու։ Ու նայի վաղու, ոչ մի բան չփչացնես։ Հանգիստ եղիր, ոչ մի բանը չեմ փչացնի։ Հայ միջայլոց։ Ոնց է մեսի քցելու բաժակի մեջ։ Երբ դուք սրճարանում լինեք ու արդեն հյութը բերեն, դու այդ ժամանակ ինձ մի հատ զանգ կթողնես։ Դա ինձ համար ազդանշան կլինի։ Ես կզանգ տամ սրճարան, իրանք կանչեն հեռախոսի մոտ։ Այդ ժամանակ էլ կանես։ Եղավ։ Բարև ձեզ, կարելի է պարոն Եղոյան։ Հա, ներս մտի Լիպարիտ։ Բարև։ Բարև նստիր։ Ոնց ես Լիպարիտ։ Ասում են, որ կամաց փորձում ես նորից վեր գտնել քեզ։ Փորձում եմ, բայց չգիտեմ, թե ինչքանով է հաջողվում։ Գիտեմ դժվար է, բայց մտածելով ու ետ նայելով ոչինչ չես փոխի։ Հարկավոր է առաջ նայել։ Գիտեմ, փորձում եմ։ Ասա ինչով կարող եմ քեզ օգտակար լինել։ Պարոն Եղոյան, այն հիմա ինչ որ ձեզ պետք է ասեմ, միգուցե շատ տարօրինակ թվա, բայց ես ուզում եմ խնդրեմ, որ ինձ նորից հիվանդանոց աշխատանքի վերականգնեք։ Լիպարիտ, բայց չէ որ դու հասկանում ես, Ես որ հասկանում եմ, ու դրա համար չեմ ասում իմ նախկին աշխատանքին ինձ տեղավորեք։ Ես համաձայն եմ ամեն աշխատանքի, լինի դա սանիտար, լաբորատորիա, մենակ թե ես հիվանդանոցում լինեմ։ քո կվալիֆիկացիայի բժիշկը չի կարող ոչ սանիտար, ոչ լաբորատորիայում աշխատել։
Լիբարի դու լուրջ մասնագետ ես։ Հավատացեք, որ ես հիմա պատրաստ եմ ամեն աշխատանքի։ Միայն թե հիվանդանոցում։ Մի քանի ուրիշ տեղեր փորձեցի, բայց ոչինչ չի ստացվում իմ մոտ։ Հասկանում ես, շատերը դեռ չեն մոռացել, թե ինչ առարկներ իր թույլ տվել քեզ, երբ անձնական խնդիրներ էր լուծում։ Գիտեմ ու դրա համար էլ չեմ խնդրում, որ իմ հին աշխատանքին վերականգնեք։ Լիբարիտ, ես քեզ մի տարբերակ կարող եմ առաջարկել, բայց նախ պիտի խոսեմ տնօրենի հետ։ Ինչ տարբերակ, պարոն Եղայան։ Մեր շտաբ օգնության բրիգադում հիմա մի թափուր տեղ կա։ Եթե ուզում ես, կարող եմ բարեխոսել, քեզ այդտեղ ընդունել աշխատել։ Բայց նախ փորձնական ժամանակաշրջան պիտի անցնես, մոտ 2 շաբաթ։ Եվ եթե ամեն ինչ նորմալ ընթանա, խոսենք ապագայի մասին։ Շնորհակալություն, որ ինձ մինչև հիմա դեռ հավատում եք։ Ես այսօր կխոսեմ տնօրենի հետ։ Կարծում եմ նա կհամաձայնվի։ Դու երեկոյան զանգահարիր ինձ, ես քեզ կասեմ մեր վերջնական որոշման մասին։ Շատ շնորհակալություն։ Դուք չեք պատկերացնի, թե իմ համար ինչ մեծ լավություն արեցիք։ Պատկերացնում եմ։ Բայց հիշի հա, եթե որևէ բան այդպես չընթանա, մենք երկուսով ենք պատասխան տալու։ Չէ՞ որ ես երաշխավորել եմ քեզ։ Հավատացեք, որ ամեն ինչ լավ կլինի, ես ձեզ հուսախաբ չեմ անել։ Երեկոյան զանգահարիր։ Շնորհակալություն, տեստ։ Հաջողություն։ Վայ, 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 վայ։ Անթարամ ջան, չեմ հասկանում, ինչի են ամեն օր ձգձգում։ Մենք բոլոր համապատասխան փաստաթղթերը հանձնել ենք։ Եթե ուզում են մերժած լինեն, երևի դրա համար են, հա, ձգձգում։ Դե կարգն է երևի այդպեսին, Ֆլորա ջան։ Եթե մերժելու լինի, կմերժեին էլի։ Չես պատկերացնի, ամեն օր մեր տանը վեճու կռիվ է, այդ խեղճ Ժորժի կյանքը կերել եմ, ու ես միշտ իրան եմ մեղադրում, ասելով, որ քո պատճառով է, որ երեխան մինչև հիմա մեր տանը չի։ Լավ էլի Ֆլորա, մի հատ հավաքի քեզ, այդպես չի կարելի, չէ։ Ախր Ժորժն էլ ամեղ չէ, նա էլ տղամարդ է, չի կարողանում իր զգացմունքները արտահայտի։ Մի քիչ համբերատար եղի, ու կտեսնես այդ երեխան կհայտնվի ձեր տանը։ Գիտես չէ, որ չեմ հավատում, որ այդ օրը կգա։ Չեմ հավատում։ Ինձ թվում է, որ Ժորժը մի օր տուն կգա ու կասի, որ մերժել են, որ երեխային չեն տալիս ու ես չեմ պատկերացնում, թե Տրոպեին իմ հետ ինչ կկատարվի, երևի ես կխելագարվեմ։ Ֆլորա, չեղած տեղը գլխիդ պրոբլեմ ես սարքում։ Այս հասկանում եմ, որ դու ուզում ես ժամ առաջ այդ երեխին գրկես, սիրես, փայփայես, բայց թե իսկան սպասել ես, մի քիչ էլ սպասի։ Համբերեմ Անթարամ ջան, կհամբերեմ ջարս ինչ։ Այ կտեսնես, ամեն ինչ լավ է լինելու, ես համոզված եմ։ Հա։ Անթարամ, Էս ձեր մեծ մամեն իր հացադուլները վերջացրեց։ Հա, վերջացրեց Ֆլորա ջան, բայց ոնց որ ինքն ասում, ժամանակավոր։ Արբին մի շաբաթ ժամանակ ա տվել, որ նա կին գտնի իր համար, թե չէ նորից սկսելու ա հաճնել։ Ես չեմ հասկանում, չեք կարողանում այդ կնոջ ձեռքից բռնեք, տանեք նստեցնեք ինքնաթիռ ու թող ինքը գնա իր Պարսկաստանը։ Հա, Ինչ հեշտ բան ես ասում։ Այդքան հեշտ է նրա ձեռից բռնել, տանել օդանավակայան ու ուղարկել Պարսկաստան։ Երկու ոտը դրել ա մի կոշիկի մեջ, հələ հետներս էլ ուլտիմատումներով ա խոսում։ Հա։ Միթոմ քիչ էր քո պրոբլեմները, հիմա էլ մեծ մամեի հացադուլները։ Լավ է։ Շատ լավ Այս է։ խոսքը մեր մեջ Ֆլորա ջան։ Հա, ճիշտ է, ծարյահեղ քալիրի ա դիմում, մեծ մամեն, բայց ես ներքուստ համաձայն եմ դրա հետ։ Այսինքն ինչի հետ ես համաձայն։ Դե կարող է քեզ համար տարօրինակ հնչի, բայց եթե Արբին չստիպես, նրա նկատմամբ ծարյահեղ քալիրի չգնա, նա կարող է ընդհանրապես ամբողջ կյանքում չամուսնանա։ Անթարավ ջան, իմ կարծիքով Արբին են տղամարդը չի, որ չուզենա ամուսնանա, ուղղակի ինքը մինչև հիմա իր ընտրյալին չի գտել։ Վերջ։ Հա, չի գտել։ Մի անգամ գտավ իր ընտրյալին։ Ուտեցանք, թե դա ինչ ընտրյալ է։ Եվ երկրորդ, եթե այսպես թողնենք ու սպասենք, որ նա գտնի, նա կարող է ընդհանրապես չգտնի իր ընտրյալին։ Էդ էլ կա։
Բարև մեծ մամ ջան։ Ոնց ես։ Լավ ես։ Ֆլորա ջան, արբի նման քասաֆատ թոր ունեցողը ոնց պետք է էլի։ Մեծ մամ, ինչ ես Արբի հասցեին նման բաներ ասում։ Արբին շատ համակրելի տղամարդ է։ Այ օրինակ, եթե ես Ժորժի հետ ամուսնացած չլինեի, հաստատ քո թորան հետ կամուսնանայի։ Լսի Ֆլորա, Հա ջան։ մատ քույրիկ չունես արբիս հետ ամուսնացնել։ Քույր, ունեմ, արտասահմանում է, ուղղակի ինքը ամուսնացած է, մեծ մամ։ Հա։ Մեծ մամ, Ջանա, քեզ պետք է որ անցավ գլուխը դրել ես ցավի տակ։ Համ քեզ ես տանջում պրոբլեմներով, համ քո հարազատներին, լավ էլի մեծ մամ։ մամի ջան, մատ անթարամ հարևան ունեիր է, կասես հետս ասլան չխոսի։ Բայց ես ինչ ասեցի, որ վիրավորվեցիր։ Ուղղակի ես ուզում եմ քեզ օգնած լինեմ։ Մամամ ուզում ես օգնես, մատ աղջիկ ճարի արբիի համար։ Լսիր, այդ ձեր շենքում հարևաններից, հարազատներից մատ խոշկել աղջիկ չկա, արբիս կնիկ էլի։ Բա որ լիներ չէի ասի, ես Արբին շատ եմ սիրում, որպես իմ եղբայր, եւ շատ եմ ուզում, որ Արբին անպայման հանդիպի շատ գեղեցիկ համակրելի մի աղջկա հետ ու անպայման ամուսնանա։ Մամամ, արբին ամուսնացող զատ չի։ Այ մեծ մամ, Ջանա, Ֆլորան 1000-ից մեկ եկել է մեր տուն։ Չի լինի, որ այսօր գոնե Արբի ամուսնությունից չխոսենք, հա։ Դելնի, ինչի չի ելնի։ Ֆլորա ջան, ոնց ես։ Մեծ մամ, Ջանա, դե ոնց ասեմ, երևի գիտես, որ ես ու Ժորժ ուզում ենք երեխա որդեգրենք, հիմա այդ գործերով ենք զբաղված։ իմանում եմ։ Հարևան անթարամըտ ասելա, լավ է կարել, լավ։ Են աստված Հիսուս Քրիստոս լավ բան է որոշել։ Մերսի մեծ մամ։ Բարև դու ձեզ։ Բարև ասքանաս։ Բարև։ Մեծ մամ ասում եմ բարև։ Բարզ ախպեր, բարավը հետս չունի։ Պարավը մեծ պապետ է։ Լավ, Դες արի, ինչ ես կամել դրտների մեջ, ասքանաս։ չէ անթարամ ջան, գործով եմ եկել։ Քավորս տունն է։ Չէ, քիչ առաջ դուրս եկավ Պարսկաստանից մարդ էր եկել, պիտի հետը հանդիպեր։ Լավ չի ախպեր ջան, հեչ լավ չի։ Մենք կարանք մի հատ իրար հետ առանձին խոսանք անթարամ ջան։ Հա, ինչի չենք կարող։ Ֆլորա ջան, մեծ մամին զբաղացրու, ես հիմա կգամ, հա։ Արի գնանք մյուս սենյակը, ասքանաս։ Լավ, անթարամ։ Արի անցի անթարամ ջան, արի։ Ֆլորա ջան, բարավին մի քիչ յոլադար հեսա կգա անթարամը։ Էսի չեր։ Նստի ասքանաս։ Էդ ինչի ես բերել ապրանք բան ունես ծախելու։ Դո չայ անթարամ ջան է, ուրա տենց բանելներ։ Էս չամադանի մեջ իմ շորերն է։ Ռոզը հանել ինձ տնից դուրս է շբրդե ախպետ ջան, ուզում է բաժանվի ինձանից։ Բայց ինչ պատճառով։ Որ ասեմ չես հավատա անթարամ ջան։ Ինչի չեմ հավատա։ Կհավատամ, հանգիստ մնա։ Ձեզանից ամեն ինչ հավատալու եմ։ Անթարամ ջան, իրիգուն է։ Ես, Ռոզը ու ոչ բարով են Եգանը Սերոժը։
Հենան գնացինք Նաշնոյ կլուբ։ Նաչնոյ կլուբ։ Հա, բայց դու ասենք ուրիշ բան մի մտածի, Անթարամ ջան։ Մենք այնտեղ լուրջ գործով էինք գնացել։ Զիտան ընդ է աշխատում, հա։ Հա, Ռոզնեկը բերեր թե արի գնանք տենանք քո երեխուն նեղացնող չկա։ Ես չհասկանաս։ Զիտան հիմա գիշերային ակումբում է աշխատում։ Հա, ինչի դուք չգիտեիք։ Չէ, որտեղից պիտի իմանային քո կարծիքով։ Ես իմ։ Բայց դու ասում եմ վատ բան մի մտածի, Անթարամ ջան։ Երեխեն այնտեղ պրոստը երգում ու խելոք գալիս ա դուն։ Չէ, դա ինձ չի վերաբերվում, հասկանաս։ Ասելիքդ ասա։ Վերջը։ Քրոջս ասեմ, գնացինք այդ կլուբը, ախպեր։ Լավ կերանք խմանք, հայ միջալոց Արբինու կնազնել էին ընդե։ Նստան լավ հավեսով խմանք իրար հետ։ Հա, ես հիմա հասկացա, թե դրանք որտեղ են հարբել։ Նաշնոյ կլուբում Անթարամ ջան, ես վգա եմ ախպեր։ Վերջը։ Քրոջս ասեմ, հայելի, կերանք խմանք ախպեր, իրի գունե հելան գնացինք տուն։ Ես չեմ հասկանում, թե ինչի ես այդ մանրամասներին ինձ պատմում։ Դու ասա տեսնեմ, ինչի է Ռոզան ուզում քեզանից բաժանվի։ Դե ասում եմ էլի Անթարամ ջան։ Եկանք հարբած պարգեցինք, քնեցինք։ Այ մարդ առավոտը զարթնեմ տենամ ինչ։ Ինչ։ Էն պարազիտ Սերոժը եկել է իմ ու կնգա մեջտեղը պարգել է։ Աստեղ խնդալու բան չկա, Անթարամ ջան, որ դու խնդում ես, լացելու բան է։ Բայց ինչի, հասկանաս։ Պատկերացնում եմ արդեն, դու առավոտը վեր ես կացել, Սերոժին տեսել ես ձեր մեջտեղում պարկած, ով գիտի ինչեր են անցել մտքովդ, չէ։ Հա, բա իմ փոխարենով էլ էր որ մտքով չացներ, այ Անթարամ ջան։ Չէ, ասենք ես իմ կնգան վստահում եմ, պրոբլեմ չկա, բայց այդ կեղտոտ Սերոժից ամեն ինչ սպասելի է։ Լավ վերջացրու հասկանաս անհարմար է, հա։ Ես չեմ ասում Սերոժը մի բարի պտուղ է, բայց ինչքան ես ճանաչում եմ նրան, նա նման ստորությունների ընդունակ չի։ Սերոժը մի տեսակ մեծ երեխա լինի ոնց որ։ Մեծ երեխա։ Սերոժը երեխա չէ, եկայշա։ Լավ էլի։ Հիշում ես հասկանաս, միջև Ռոզայի հետ ամուսնանալդ, մի անգամ ձեր ջրի խողովակները սառել էին Սերոժի հետ եկաք, որ մեր տանը գիշերեք։ Հա, հիշում եմ Անթարամ ջան, հա։ Հիշում ես առավոտյան որտեղ գտանք Սերոժին։ Դու ոչ չեմ հիշում այդ ցավը տանեմ։ Հիշեցի, հա։ Պարազիտ գյադն լագ է, գնացեմ մտել էր Զիտայի լիբոյ սպալնին, մտե կառավատի դակ քնել էր։ Արա ինչքան խնդացինք, բայց Անթարամ ջան, այդ ախմախ գյադն որ երկու բաժակ խմում ա, չէ, անջտվում այլ բան չի ջոգում, այնքան որ տեղը լինի վերընկնի քնի։ Հիմա դու ոնց ես այդ մարդուն նման հանցանքի մեջ մեղադրում, հա։ Մեղադրում ենք Անթարամ ջան, որ մյուս անգամ մի բան անելուց առաջ մտածի նորանի։ Իսկ իմ կնիկն է փոխանակ ինձ պատերժ կանի, ախպեր ջան։ Մի հատ նեղանում ա ինձանից, բաժավում եմ քեզանից, ասում ա դու ինձ վիրավորել ես։ Անլուրջ բանը հասկանաս։ Ես համոզված եմ, այսօր վաղը Ռոզան քեզ կների։ Չէ, Անթարամ ջան, այս անգամ ամեն ինչ շատ ավելի լուրջ է։ Դաժե այն աստիճանի, որ Ռոզ ուզում ա լոմբարդը ձեռքից վեգալի է։ Հա։ Լավ, հիմա ինչ ես ուզում ինձանից այ մարդ։ Որ ես գնամ Ռոզային համոզեմ, որ հաշվի հետդ, դու չգիտես, երբ որ մենք հանդիպում ենք իրար, վերջը կռիվ պատերազմա լինում։ Գիտեմ, չէ, ես պրոստ ուզում էի խնդրեի, որ մի հատ Արբինգա Ռոզայի հետ խոսար էլի, այն էլ տունը չի։ Դե լավ, երեկոյան կգա, կասեմ կգնաք խոսի Ռոզայի հետ։ Հա էլի, մի հատ գա իրա, որպես քա որ իրա մեծական խոսքը ասի։ Ու մինչև էդ էլ եթե ասենք դժվար չի Անթարամ ջան, կլինի ես չամարանս թողեմ ձեր տունը, մեկ է քաշ չտամ հետս գործի։ Վայ թող մնա հասկանաս, հարց չկա։ Եղավ ցավը տանեմ, լավ։ Դե որը դենցա որ Արբինգա, ասա թող ինձ սպասի մինչև գամ էլի։ Հա, կասեմ կսպասի, հա։ Եղավ ցավը տանեմ։ Եղավ Անթարամ ջան, քուր ջան։ Բանը էլի հաբլանք համեշ էլի։ Իմացար։ Հա։ Լավ։ Չեղավ ես մարդը ախր, արդեն կես ժամ առաջ այստեղ պիտի լիներ։
Բարև Կարինե։ Բարև։ Դու ես ինձ զանգել։ Հա, Ասա լսում եմ քեզ։ նախ ցույց տուր փողերը։ Չեմ։ Դու ես գումարը կստանաս միայն այն ժամանակ, երբ ես համոզեմ, որ քո տված ինֆորմացիայի մեջ ինձ հետաքրքրող բան կա։ Արամ։ Թե դա քո կեղծանունն է։ Չէ, իսկականն է։ Լսի Կարինե, դու չես պատկերացնում, թե ես ինչ ռիսկ եմ գնում այս թեմայով այստեղ խոսում եմ։ Լսի Արամ, արի իրավիճակը ավելի չդրամատիզացնենք, լավ։ Դու ուղղակի ասում ես այն ինչ որ գիտես, եւ եթե քո ասածի մեջ մի կաթի լրջություն կա, դու կստանաս քո գումարը ու կգնաս, լավ։ Բարև ձեզ, ինչ եք ցանկանում։ Մեզ 2 հատ կոֆե, 2 հատ սոկ։ Բարև։ Դե, դու պատրաստվես խոսել, թե շարունակելու ես ինձ հետ մուկն ու կատու խաղալ։ Մի քիչ սպասիր Կարինե։ Բայց ինչի սպասեմ։ Իմ մոտ նենց տպավորություն է, որ դու այս պահին ուզում ես ինչ-որ սուտ հորինես։ Եվ եթե ես չեմ սխալվում, դու հեռախոսով ասում էիր, որ ինչ-որ ապացույցներ ունես ինձ ներկայացնելու։ Հա ու կներկայացնեմ։ Քեզ ասում է ինչ-որ բան գոռանուն է։ Գոռ։ Հա, գոռ։ Ասենք թե ասում եմ։ Հետո Ես նրան տեսել եմ մի տարի առաջ Մոսկվայում։ Հա, Անթարամ ջան, անպայման կգամ։ Վայ, չես պատկերացնի, թե ինչքան բան ունեմ քեզ ասելու։ Չգիտեմ։ Չեմ գալիս, որ ձեր հոգսերին մի հոգս էլ չավելացնեմ։ Հա, գիտեմ, ու շատ շնորհակալ եմ քեզ դրա համար, Անթարամ ջան։ Լավ, անպայման կգամ։ Խոստանում եմ։ Լավ, հաջողություն։ Բարև ձեզ տիկին Աշխեն։ Բարև։ Լսիր Արսեն, եթե նորից եկել ես քո վզնոցի համար խոսես, ապա ես բոլորովին տեղյակ չեմ։ Անկախ նրանից, թե ինչ է մտածում իմ աղջիկը իմ մասին, կամ այդ շղթան ոնց հայտնվեց իմ ոսկեղենի մեջ։ Ես դա գիտեմ տիկին Աշխեն, ու համոզված եմ, որ Լիաննան ա բերել ձեր տուն։ Ինչ-որ մի բան ապացուցելու համար։ Բայց ես բոլորովին ուրիշ հարցով եմ եկել։ Եթե կարելի է խոսենք։ Լավ, ներս անցի, կխոսենք։ Ինստիտուտում վերջի կուրսում սովորելու ժամանակ իմ ու Լիաննայի մեջ տիկին Աշխեն զգացմունք առաջացավ։ Սկզբում ինձ թվում էր, որ ես նրան սիրում եմ։ Բայց ես շատ շուտ հասկացա, որ Լիաննան այն աղջիկը չի, որ ես կուզենայի իմ կյանքը իր հետ կապեի։ Կարող ես շարունակել Արսեն։ Եթե խոսքը հեռախոսային խայտառակ ձայնագրության մասին է։ Ես այդ ամենը տեսել եմ։ Ես չեմ հպարտանում իմ արածի համար տիկին Աշխեն, ուղղակի այդ ժամանակ Եթե Լիաննան մինչև հիմա շանտաժ անում, որ կնոջը ցույց կտա այդ ձայնագրությունը, ապա կարող ես հանգիստ լինել։ Ես այն ոչնչացրել եմ։ Հարցը դրանում չի։ Լիաննան ինձ շանտաժ է անում, որ կգնա կնոջս կասի մեր հարաբերությունների մասին, որպեսզի ինքը լռի, ինձանից մի քանի բաներ պահանջել, որի համար ես զղջում եմ։ Ինչ էր պահանջել Արսեն։ Դուք Կարինեին ճանաչում եք տիկին Աշխեն։ Իհարկե ճանաչում եմ։ Ինչ որ բան է պատահել Կարինեին։ Չէ, ոչ մի բան չի պատահել։ Դեռ ոչ։ Բայց կարող է պատահի։ Որովհետև Լիաննան
Այդ աղջկան ատում է ու պատրաստում է ինչ-որ մի բան անի։ Դու դա ենթադրում ես, Արսեն, թե հաստատ գիտես։ Հաստատ գիտեմ տիկին Աշխեն, որովհետև Լիանայի պահանջով ինֆորմացիա եմ հավաքել Կարինեի ու Յանգերու մասին։ Բայց չեմ կարող ասեմ, թե ինչ եմ մտածել։ Բայց Լիանային իմանալով վստահ եմ, որ մի սարսափելի բան է սպասվում։ Մի րոպե։ Դու հիմա ուղակի ջուր ես ծեծում, Արամ։ Եթե խոսքը իմ իմացած գորի մասին է, ապա այո։ Ես պատրաստվում եի գորի հետ ամուսնանալ, բայց հետո ընտրեցի ուրիշ տղամարդու։ Իսկ գորի հետ մենք առ այսօր շատ լավ ընկերներ ենք։ Ու քո բերված այսպես կոչված ապացույցները օդում ասված խոսքեր են ընդամենը։ Ինչև վերջ կարող ես լսել։ Ես չեմ ուզում քեզ լսել։ Դու հիմա ուղղակի իմ ժամանակն ես վատնում։ Իսկ եթե շարունակես նույն ոգով, ես հենց հիմա կզանգեմ գորին ու ինձ հուզող հարցերի բոլոր պատասխանը կճշտեմ։ Ներեցեք, Կարինեն դուք եք։ Ես եմ։ Հենց նոր զանգահարեցին սրճարանի համարով, ասացին, որ կարևոր բան ունեն ձեզ հայտնելու։ Բայց ոչ ոք չգիտի, որ ես այստեղ եմ, որ մի հատ էլ զանգի։ Չգիտեմ, ասացին, որ շատ կարևոր է։ Լավ, այդ դեպքում կասեմ, որ սխալվել եմ։ Չի լավ, սպասեք, գուցե իսկապես ինձ են ուզում։ Ալո, այո, ես Կարինեն եմ։ Ոչ, իմ հասկանում Պողոսյան չէ։ Լավ։ Լուրջ բան չի եղել։ Քո գործը չի։ Ուրեմն այսպես ենք անում։ Արամ։ Կամ չգիտեմ ինչպես է քո իսկական անունը։ Կամ դու 1 րոպեվա ընթացքում ինձ ասում ես այն ինչի համար բերել հասցրել ես այստեղ, կամ ես գնում եմ։ Հասկացար։ Հա։ Դիտեք հաջորդ սերիայում։ Heç տրամադրությունը մի գցի մամի ջան։ Հեսա արբիզ որ ամուսնացրի, քեզ էլ մատ լավ կնիգեմ ճարելու։ Չէ, տաջան, լավ է, մերսի, չեմ ուզում։ Իրանց լսի, եթե վստահ չես քո վրա, ապեր կարաս հրաժարվես, պրոբլեմ չկա, հենց հիմա ռազվալին կասեմ, ես կնստեմ ռոլին։ Շաֆը ջիստեր չես թողել դատի։ Լավ կլինի։